մի ավազակ, որ գեղեցել է, թալանել է, սպանել է, դավաճանել է, մարդիկ անդադ ուզում են բռնեն, չեն կարողանում։ Մի հրաշքով բրցնում է։ Մի անգամ էլ այ հեսա պիտի բռնեն, էլ մի հրաշքով բրցնում է։ Ու սատանան հայտնում է դրան, ասում է տեսար քեզ ոնց փրկամ։ Հիմա իշքան ես ազգի, կթալանես, կկեղեքես, կսպանես, կդավաճանես, ես քո կողքդ եմ, քեզ հայր փրկելու եմ։ Եվ իսկապես փրկում է։ Քանի անգամ մազապուրց բրցնում է, ու մի անգամ էլ բռնում են, հերթական դավաճանությունը ավերը բերելու վրա։ Հերթական դավաճանությունը անելուց արդեն բռնում են։ Երբ վանդակի վրա դրած արդեն իրան տանում են, կանչում է սատանային, ասում է ուր ես, այդքան ինձ փրկել ես, ասել ես պիտի փրկես, արի, օգնի, սատանան է հայտնում, ասում է դու ինձ պետք է որ քո գործի մեջ կատարելագործվեիր, հիմա կգաս կտեսնես թե ուր եմ։ Հիմա քանի անգամ սա մազապուրց վազավ մտավ բանի ՊՆ-ի բունկերը կյանքը փրկելու համար վախից։ Ուրեմն համարենք իր վախճանը դա։ Այդ Եվրոպան կհամաձայնվի, Ռուսաստանը կհամաձայնվի, կա մի կետ արդեն, որ այլևս ընտրության հնարավորություն է։ Մեջ պիտի կանգնի, Թումանյանի խոսքը հիշեցի, առաջը ջուր, հետևը սուր։ Ինքը փախուստ չունի։ Այնպես որ ես չեմ ցավում իրան դրա համար, որովհետև այսքան ավեր վերող մարդուն մանավանդ սրբությունների վրա հարցակվող մարդը բնականաբար նման պատժի պիտի արժանանա, ես ասել եմ նա ինքը ոնց է գնալու դժոխք։ Չի կարու բարիկը գլխին փորձի փախնի, բայց իրան դժոխք ճանապարհեն։ Այնպես որ ես չեմ ցավում քեզ համար ոչ հարգարժան, դու դժոխք ես գնալու եւ քեզ հատարողներն էլ հերթով պատժվելու են։ Թող լավ իմանան բոլորն էլ, ովքեր որ արդարացնում են այս ավերը մեր հայրենիքի գլխին։ Եվ վերջում եթե կուզեմ մի հատ բան էլ պատմեմ։ Այո, խնդրեմ։ Հետո հարց կունենաք, ուրեմն գրեթե նման պարագայում այդ գեղեցիկ պատմությունը ներկայացնում եմ, որպեսզի ով ինչ կխոսի իր տուն թող գնա այդ հասներ։ Ուրեմն մի վանական գնում է մի գյուղ, մարդիկ են հավաքում, սկսում հայհոյել, չարախոսել, վատաբանել։ Լուր լսում է, ասում է նոր կողքի գյուղ էի գնացել, մարդիկ անուշահան մրգեր հյուրասիրեցին ինձ։ Ես չվերցրեցի այդ մրգերը, ինչ արեցին այդ մարդիկ։ Հավաքված մարդիկ ասում են ինչ արան, տարան իրանց տուն։ Ասում է բա դուք ինչ եք տանելու ձեր տուն։ Ձեր հայհոյանքները, ձեր զրպարտանքները, ամեն օրվա վերջին ամեն մեկը իր տուն մի բան տանում է։ Այնպես որ այլ մեր հարցազրույցի տակ իրենց սեփական տգիտության փորձեն ինչ որ բաներ անել, թող իմանան ի վերջո սա իրենց տուն է լցվելու, եթե իրանց ընտանիք շատ են այդպես սիրում չակետավոր, թող հայհոյեն։